Ողջույն, այսօր ինձ համար շատ կարևոր եւ շատ սպասված օր է լինելու։ Ես կարելի է ասել ամիսներով սպասել եմ այսօրվան, ինչի վարքյաններ անց արդեն կիմանաք։ Երեխաները ապահով վայրում են, իսկ ես ու Վարդանը ընկել ենք ճանապարհ առավոտ շուտ, հա, մոտավորապես 10:11-ի կողմերը, ու ես անհամբեր սպասում եմ, թե երբ պետք է գա այն պահը, երբ որ մենք սկսենք մեր գնումները, իսկ ընթացքում արդեն ես կասեմ, թե խոսքը ինչի մասին է։ Բարի լույս, մենք այսօր սկսում ենք մեր նոր վլոգը ու երկար սպասված վլոգը, չէ՞ Վարդան։ Ինչ ենք անելու այսօր, եկել ենք մեծ գնումների, շատ մեծ գնումների, ահա որ ոգևորված, ընթացքում արդեն կադրեր կտեսնեք, չեմ խոստանում, որ շատ-շատ մանրամասն, բայց կադրեր տեսնելու եք, չէ՞ Վարդան։ Հիմա Վարդանը մի հատ ծխի ու մտնենք ներս, մենք արդեն եկել ենք, տեղ ենք ասել, երեխաները ապահով վայրում են, դե ինչ գնացինք։ Այսպես ինչ արեցինք մենք, մենք դեռ կատարում ենք մեր գնումները, իրականում արդեն իսկ հոգնած ենք, բայց դեռ նոր ենք եկել, հիմա Վարդանը գնացել է ծելեշկա բերի, հա, այսպես ասված, մեր գնումները, իրականում ծանր են, որտեղ փորձում ենք իրար վրա դնել, ու տեսնենք ինչ կանենք, գնանք հիմա մի հատ սուրճ խմենք, ահա որ հոգնած ենք, ու եկավ Վարդանը։ Այսպես ինչ արեցինք, Վարդանը ինչ որ ուզում էր գտավ, ծելեշկա, հա, հայերը, այդպես, այդ ենք վերցրել, ինչ համար, որ ես շատ-շատ ուրախ եմ, որտև, ոնց ասեմ, բեր, չէ, ավելի գրական, ոբշեմ, վեշը ծանր չի, այդպես, հիմա եկել ենք հաց կերանք, սուրճ ենք խմում ու շարունակենք մեր գնումները, հլա ահագին գնումներ ունենք անելու ու մեզ մոտ արդեն ժամը 3-ն է, չէ, հոգնել ես? Այդպես, բայց հաճելի է, գիտենք ինչի համար ենք այսքան շատ գնումներ անում, այդի մեզ ոգևորում է, հետո մեր գնումներն ենք տեսնում, թե ինչքան հավես գնումներ ունենք, այդպես ավելի ենք ոգևորվում, այս գնումները տանը փոքր կադրով ցույց կտանք, այսինքն պետք է բացենք, նորից դասավորենք ու տեղավորենք, որ այդ բացել չկա, ճիշտ է, այդպես մի փոքր կադրով ցույց կտանք, բայց պակետներից չենք բացի։ Պակետներից չէ։ Այսպես հիմա ցույց տամ ինչքան գնում ենք արել ու երևի մի այսքան էլ ունենք, չէ՞ անելու։ Երկու այսքան ունենք անելու։ Հեսա ցույց տամ։
Այսպես տեսեք, ես կադրը հեռացրել եմ, բայց ինքը շատ-շատ ավելի մեծ է երևում, հեռացրել եմ, որպեսզի կադրը ձեզ ավելի լավ երևա։ Այսպես հենց մեծ պակետ ենք վերցրել ու Վարդանը սա էր գնացել ձեռք բերեր, իհարկե գումարով։ Այդպես հիմա մեր սուրճը մենք խմենք ու գնանք։ Մեզ մոտ օրափոխվել, ես արդեն գնումներն եմ կատարել, մենք արդեն մեր կոնֆետների վլոգն ենք նկարել, չէ, ռասպակովկա ենք այլ, դա արդեն հաջորդ վլոգի ընթացքում կտեսնեք, որտեղ հիմա որ ասեմ, չեք հասկանալու, թե ընթացքում էլ ինչ էր տեղի ունեցել, բայց մենք արդեն տանն ենք ու հիմա ձեզ փոքր կադրով ցույց տամ, թե ինչքան գնումներ ենք կատարել գումարային առումով մոտավորապես $1,300 սահմանում կներես։ Ինչը գնումները հիմա կամերան շրջեմ ու տեսնենք։ Ինտեք մի 4-5 կիլո գնացինք։ Եվ սա մեր գնումները, իրականում դեռ սա այդքան ամբողջը չի, այսինքն մենք դեռ ունենք էլի գնումներ ունենք կատարված, որոնք որ այսպես ինչպես են ավելի հայերենով ասվում, հա, որ փոքրացրել են ծավալով ու արդեն իսկ պահված է, բայց սրան իմ պապան ասում է, այսինքն 5 կիլո է, 5 կիլո շշ, այստեղ մոտավորապես երևի 50-60 կիլո վեշ կա, ու այսպես իմ դուրը ամենաշատը եկավ էս հագուստը, տղամարդու հագուստը իրականում, բայց շատ-շատ սիրուն է, սրանից մենք Վարդանին էլ ենք վերցրել, այսպես, այստեղ կա ձեզքի շատ-շատ շորեր, այստեղ կանացի, մի խոսքով ամեն ինչ, որ պատկերացրեք այսքանը, հա, մոտավորապես 50-60 կիլո հագուստ, հիմա Վարդանը կգա կկշռենք ու արդեն մեկնաբանությունների բաժնում կամ որտեղ որ գրառումներ ենք կատարում, այդտեղ կնշենք, թե ինչքան գնումներ ենք մենք կատարել մեկնաբանությունների բաժնում։ Բույսդարով, մեկնաբանությունների բաժնում նշեք ձեր կարծիքով մենք ինչի համար ենք այսքան հագուստը գնել, հետաքրքիր արդյոք կհասկանաք, հա, կամ կլինեն աղջիկներ, ովքեր որ կիմանան, ինչի համար ենք մենք այսքան հագուստը ձեռք բերել, սա հետո կասեմ ինչի համար է այս մի հագուստը, բնականաբար իմ երեխաների համար էլ կհագուստ, բայց այսքան երեխաների համար չտեսեք, ամեն մեկից 4 հատ, 5 հատ, 6 հատ, այսինքն տարբեր են, այսպես գրեք մեկնաբանությունների բաժնում ու դուք մինչև գրեք մեկնաբանություն, ես ձեզ համար YouTube-յան էջի սթորիներում հոյակապ տեսանյութ եմ պատրաստում, թե ինչ գնացինք բաժանորդագրվելու, ովքեր որ չեն միացել, որտեղ հետագայում լինելու է անչափ հետաքրքիր ինֆորմացիա, դրա մասին կհամոզվեք վարքյաներանց, եթե դիտեք իմ YouTube-յան էջի սթորիները, չմոռանաք YouTube-յան սթորիները կարող եք դիտել, թե ինչ գնացինք, ձեզ բարի դիտում, ինձ բարի դասավորություն այս ամենի, հաջողություն, շնորհակալ եմ, որ հետևեցիք։